Բալերեկոսի հետ հերոստատողներ, եթերում Արաքելություն հերոստատրագրի հերթական թվարկումն է, ես Բալաբեկ Վարսամյանն եմ։ Հարգելիներս, բոլորդ գիտեք, որ ցեղասպանությունից հետո հայության, ուրեմն բազմահոց մի մաս տեղավորվեց ուրեմն Սիրիայում, այսինքն Սիրիայի օրվա իշխանությունները գրգաբաց ընդունեցին մեր հայրենակիցներին, որոնք էլ իրենց հերթին տարիների ընթացքում կարողացան բավականին լուրջ հաջողությունների հասնել, և այսօրվա ամբողջ սփյուռքը կամ սփյուռքի մշակույթային այդ հատվածը իբրև դոնոր ուրեմն Սիրիան ապահովեց աշխարհի տարբեր ծայրամասերում։ Եվ այսօր մեր Սիրիայությունը գտնվում է բավականին լուրջ և բավականին վատ կացության մեջ։ Այս կապակցությամբ այսօրվա Արաքելության հյուրերն են, ուրեմն Դամասկոսից ժամանած Արմաչ եպիսկոպոս Նալբանդյանը, որը Դամասկոսի թեմի առաջնորդն է, և Զավեն Խանջյանը, որը Սիրիայության զորակցության Միացյալ Մարմնի ատենապետն է։ Բարև ձեզ, հարգելիներս, շնորհակալություն ցանհայցում խորին, որ ընդունեցիք հրավերքը և այսօր գտնվում եք մեր տեղավարում։ Ունենք այսօր առիթը զրուցելու ուրեմն այդ տագնապը մեր հեռուստադիտողներին, մեր ազգաբնակչությանը հորդորելու և լուսաբանելու, թե իրականում ինչպիսի կացություն այսօր տիրում Սիրիայում, ինչպես եք։ Շնորհակալություն հրավերին համար։ Հիրավի ճիշտ ասիք, որ Սուրիահայությունը այսօր գաբրի շատ դժվարին պայմաններուն և բարականերուն մեջ։ Վստահ եմ բոլորին հստակ տեղյակ եմ բոլորը լուրերեն միջազգային, թե ինչ կացություն կդիրե Սուրիո մեջ, և ձայր առած է թշնամական մտնոլորդմը զինյալ ուժերու, դարբեր խմբավորումներու միջև այսպես կոչված քաղաքական և ոչ քաղաքական պայքարի։ Եվ այս բոլոր դակնաբի մեջ մեր ժողովուրդը նաև իր սուրյացի քույր եղբայր քաղաքացիներուն հետ նույն դարաբանքին մեջ են և նույն դակնաբին մեջ են։ Հիմնական մեզի համար ցավ կպատճառե Հալեբի վիճակը, Հալեբ, որը կգտնվի Սուրիո հյուսիսային շրջանը։ Հալեբը ինքը Սուրիո դնդեսական և արդյունաբերության սիրտն է, և անոր համար այս զինյալ ուժերը իրենց թիրախը թարցուցին, ուրեմն Հալեբը ավելի վնասելի, և այդպես նաև Հալեբի մեր քաղուտը նաև կգրեն նույն վնասները։ Այնտեղ մենք ունեցանք բավական գորուսներ, մեր ասկային, գրտական, հոգևոր և եգերցեղեն կյանքը շատ դժվար և դակնաբալի օրեր գաբրի։ Ինչպես գիտեք, այս նույն դակնաբին միջոցով, հետևանքով, Հալեբի պատմական նշանակություն ունեցող Սուրբ-Գևորգ եկեղեցին հրոջարակ դարձավ, և անոր գողքին Մեսրոբյան վարժարանը և Մանգաբարդեզը հրոջարակ դարձան, և մանավանդ այլևս այդ հագամարդության ադզինյալ բայկարը ներթափանցած է Հալեբ քաղաքին ներս, և արդեն հասած է հայկական թաղամասեր։ Այս ձևով մենք ունեցանք բավական վիրավորներ, բավական նահատակներ, ունեցանք հայորդիներ, որոնք արևանքվեցան, և անշուշտ դպրոցներ և ասկային կառույցներ և շենքեր և եգեղեցներ, որոնք նրբագործվեցան, և այս կամ այն ձևով կամ այս կամ այն չափի ուրեմն վնասի դագ են։ Ունենք նաև դժվար բարակա Հոմսի մեջ, ուր Հոմսի Սուրբ Մեսրոպ եկեղեցին և Սահակյան վարժարանը բռնակրված է զինյալներու կողմէ, և այն թարթուցած են այսպես կոչված թաշտային թարմանադուն իրենց զինյալներուն համար և իրենց զենքի զինամթերքի ուրեմն մարան։ Եվ Հոմսեն հայորդիներ գրեթե բոլորը թողած են քաղաքը և ապաստան կդած են Հոմսի շրջակայքը քյուղերում մեջ և կամ արևելի հեռու տեղեր։ Որոշ շրջաններ, ինչպես Կամիշլի, Դերզոր, կամ Լաթակիա և Քեսաբ և Դամասկոս, որտեղ հագամարդությունը այնքան հուժգու ձևով իր արդահայտությունը չունեցավ, բայց նորեն հոնալ վտանգավոր բարականեր են և պայմաններ են, և միշտ այսպես հրթիրներով, հրասանթերով ուրեմն գրմփագոցվին քրիստոնյա և հայկական թաղամասեր։ Օրինակ, համար Դամասկոսի մեջ այդ վտանգը չի գա, կամ այդ ճագատը քաղաքի մեջ չէ, բայց այդ հրասանթերով, ռմբագոծումներով նաև հատուկ կերպով թիրախ դարձուցած են քրիստոնեական և հայկական մեր վարժարաններ և եկեղեցիները։ Մի անգրնամ ասել, որ Դամասկոսի մեր եկեղեցին Սուրբ Սարգիս օգոստոսին թիրախ դարձավ 4 հրթիրներու,
իսկ եւ այնտեղ մենք գործունեցինք մեկ հայորդի եւ 5 հոգի վիրավորվեցան եւ գերծվո փագին մեջ։ Իսկ նոյեմբեր 11-ին Տիրախ դարձավ մեր վարժարանը եւ եկեղեցին եւ այն գանկարը մեքենաներով որ երեխաները պիտի փոխադրեր դպրոցեն յետ իրենց դները եւ այդ բայթումին կամ այդ Տիրախին ռմբակոծման զոհկացին շփախտապար 4 երեխաներ առաջին թասարանի 6-7 տարեկան երեխաներ եւ մեքենայի վարորդը եւ 9 հոգի վիրավորվեցան։ Ուրեմն այսպիսի վիճակի մեջ է այսօր Սուրիա հայությունը, Սուրիո մեջ։ Սրբազան, դա ներքաղաքական պատերազմ է, թե կրոնական պատերազմ է։ Ըստ իս, այս երբ սկիզբ առավ, բոլորը հայտարարեցին, թե գգադարվի կամ արաբական քարունը հասած է Սուրիա։ Սակայն դժվար եղավ ինձի համար տեսնել, թե ինչ քաղաքական տեսիլքով էին այս մարդիկ, որոնք ցույցի եւ ընդդիմադիր ուրեմն ուղությունը որտեղ գրեցին, ցույցի ելնելով։ Եվ դժբախտաբար այս ժողովրդավարության եւ ազատության այս բայկարի կամ հեղափոխության այս ալիքը միջապես փոխվեցավ զինյալ հագամարդության։ Եվ զինյալ հագամարդության գոմը որբեսի կարողանա քաչալերել եւ իր անդամները կարողանա այս հագամարդության մեջ ներգրավել, սկսան գրոնական վերնակրեր տնել կամ գրոնական լոզունգներ տնել եւ այսպիսով զավալվեցավ հագամարդությունը, որը երբեմն գրոնական քույն կստանա, երբեմն ոչ գրոնական։ Սակայն այսօր իրականությունը այն է, որ ըստ միջազգային մագի հայտարարություններում Սուրիո մեջ կպատերազմին 30,000-ի հասնող զինյալներ ոչ սուրիացի, եւ այս զինյալները բաժնված են 2000 խումբերու մեջ, փոքր կամ մեծ խմբակներով, եւ հագամարդին իրարութեմ, եւ որբեսի կարողանան շարժել այս զայրահեղական ուժերը, ուրեմն գրոնական լոզունգներ որտեղ գրեցին, եւ այս ձևով այս մարդիկ, որը ըստիս, որոնք ըստիս միմյան ոչ-ժակորձ ավազակներ են, իրենց համար թիրախ դարձուցած են ամեն ինչ, որը մարդկային է, այսինքն մարդասպանությամբ, քողավազագությամբ, արևանքումով եւ սպառնալիքով գուզեն այսպես կոչված իսլամական կամ ավելի իսլամիստական զայրահեղ հասարակակմը ստեղծել։ Մենք սուրիացի ենք եւ շատ լավ գիտենք, թե ինչ կնշանակե իսլամ եղբայր եւ քույր ունենալ, եւ Սուրիո իսլամ ժողովուրդը մարդասեր եւ աստվածավախ ժողովուրդ է, ինչպես դուք ասիք, ցեղասպանության յետք, իրենք են, որ մեզ ընդունեցին եւ իրենց օրվա հացաբահիկը մեզի համար, օրաբահիկը մեզի հետ կիսեցին։ Այսօրվա այս եղածը ըստ իս սուրիական նկարակիր չէ, որտեղ սուրիացի արաբը իսլամը ինչքանալ հագամարդության մեջ ըլլա, ես վստահ եմ, որ իր ցեղը չի բարձրացնել ոչ մզգիթի վրա եւ ոչ եկեղեցվո վրա, ըստ որոշ վիճակագրության անցյալ հոկտեմբեր ամսվա 2013 թվականի հոկտեմբեր ամսվա վիճակագրության Սուրիո մեջ կործանված են կամ որոշ չափով վնասված 65-ի հասնող եկեղեցիներ եւ 1500-ի հասնող մզգիթներ։ Ուրեմն դեսնեք, թե հագամարդությունը ինչ արյունարբու եւ ինչ վայրակ եղանակ եւ քույն ստացած է։ Պարոն Խանջյան, գիտենք, որ այստեղ Միացյալ Նահանգներում, հատկապես Արևմտյան Ափում, բավականին ուրեմն մեծականակ հայություն կա եւ 80-ից ավելի տարի արդեն համայնք է ձևավորված, միակ համայնքներից մեկը ամբողջ աշխարհում, որ երկար տարիներ պատերազմ չի ունեցել եւ լուրջ հաջողություններ են հասել, եւ բոլորս գիտենք, որ կյանքի կոչվեց ուրեմն մի կազմակերպություն, որը կոչվում է Սիրիայացյան Զորակցության Միացյալ Մարմին, եւ դուք էլ ատենապետն եք կամ ղեկավարներից մեկը։ Այսօր ինչ ընթացքի մեջ է ձեր աշխատանքները, ինչպիսի կազմակերպություններ են ներգրավված, եւ այդ կազմակերպությունները արդյոք ինչքանով են նեցուկ կանգնում բառից բուն իմաստով Սիրիայացյան այս ուրեմն վատ դահաճ երևույթին։ Անշուշտ այս իմ առաջին ելույթս չէ հերադեսիլով եւ այս նյութի մասին խոսելու,
Բայց այսօր մեծ բախտավորություն ունիմ, որ գողքիս կգտնվի Արմաշ եպիսկոպոսն Ալբանդյանը, Դամասկոսեն, Սուրիայեն, որովհետև մեր խոսքերուն եւ մեր կարոսչության եւ մեր դերեգակրության վավերագանություն գուտա, որովհետև Սրբազանը շոշափելի վկայություն մգնե այսօր այս փեմեն կտնվելով այդ գրագի գետրոնը, այդ վայրակության եւ մղցավանչի գետրոնը, այնպես որ ինձի համար մեծ-մեծ ուրախություն է Սրբազանին գողքիս ըլլալը, որպեսզի կարողանանք մեր խոսքերուն, ինչպես ասի, մեր մինչև հիմա ըրած կարոսչության եւ ասկե եթք նաեւ ընելի կարոսչության վավերագանացնել այդ իր վկայությամբ։ Ինչպես իջեցիք, այս խաղ քաոտմն է, տասնամյակները եւեր, հավանաբար երկրորդ համաշխարհային պատերազմին ետ ցնցում չէ տեսած այս երկիրը։ Եվ արդեն այդ պատճառով իսկ մեր դժվարությունը այն է, որ ընդհանրականում պատկերացումով մեր ժողովուրդը չսկար եւ չտեսներ այն ցավը եւ դարաբանքը, որ գաբրի սուրիահայը եւ սուրիացին, ոչ միայն սուրիահայը, բայց եւ մասնավորապես սուրիահայը, որովհետեւ հակառակ օրը մենք գաբրինք անգախ երբիմը մեջ եւ գվայլենք, կգարձենք, որ գվայլենք այդ անգախ երկրի բոլոր իրավունքներու ազատ խոսքի եւ ազատ արդայության իրավունքները, դժբախտաբար մեզի պատկերացվածը ամբողջ սահմանափակված է, ձրակրված է, եւ մենք այս պատկերները, որ Սրբազան իր վկայությամբ այսօր մեզի ներկայացուց հագիրջ կերպով, մենք չենք տեսներ այդ, եւ չտեսնելով այդ ցավը չենք զգար։ Եվ գուցե այդ նաեւ պատճառները մեկն է, որ ընդհանրապես նույնիսկ ցավող ասկայիններ, սիրելի ոգացող ասկայիններ, գարկմա ասկայիններ մեզի հաջող կգտնեն, թե դուք կչապազանցեք, կչապազանցեք ցավը։ Այն պատկերները, որ մենք կտեսնենք Սուրիայեն եկած, եւ այն քանդումը եւ գործանումը եւ սպանությունը եւ ոճերը, քլխադումները, մորտելները, այս բոլորը մարդիկ չեն տեսներ, հերադեսիլի վրա չեն տեսներ, մամուլի մեջ դժվար կհանդիպին, և անոր համար դերևս գեզրագացնեն, որ մենք կչապազանցենք, բայց իրականության մեջ չապազանցություն չկա, վիճակ մնե, որ ավելի ահրելի է կներկայացվի մեզի, քան ապրիգեի ամենա վատ ցեղասպանությունը, որ աշխարը մի քանի դարի առաջ, մի քանի տասնամյակ առաջ փորձարություն ունեցավ։ Թամոգլյան սուրմը գա մեր համայնքի, մեր քաղաքի գլխում վրա այնտեղ, անգախ արդեն ամենօրյա դակնաբեն, որովհետև երկու տարի է, ինչպես Սրբազանը հիշեց, ամեն կողմ գլխավորապես, մասնավորապես Հալեբի մեջ, այդ արդյունաբերության կետրոնի մեջ գտնվող մասաները, մեր ժողովրդի մեծամասնությունը Սուրիո մեջ, գործեզուրգ են, եկամուտե զուրգ են, միջոց չունին, աբրուստ փնական միջոցները չունին, գումարած այսօր վրա այն ավելի մեծ դակնապները, որոնք մեզի հաջող կհիշեցնեն մեկ թար առաջվա ցեղասպանությունը, դարակրությունը, ճչուրի եւ ելեկրագանության գյանքի ամենադարրական պետքերու բացակայությունը։ Եվ այս բոլորը, այդ ժողովուրդը, բոլոր ժողովուրդը մեջ ընլալով մեր հայրենագիցները, ամեն օր գաբրին այդ վիճակը, եթե այդ կյանք կռնանք կոչել այդ ապրիլը, ասոր վրա դագավին գումարված հայկական շրջանները Հալեբի մեջ բոլոր սահման են այս նկարակրված մոլերանտ գրոնական ծայրահեղականներուն, ապեգիչներուն, վարձկաններուն, ուղագիորեն սահմանի վրա ենք, արդեն հայահոց գարկմը շրջաններ, ինչպես Նորքյով գոչված այդ առաջին ավանը, որ մեր ժողովուրդը թիթեղե դուներով սկսելով մինչև իր քարաշեն դուները շինեց, այդ ավանը կիսագործան է, ընդհանրապես բարբված իր բնակչության է, հոնևորը կտնվի Սուրբ Գևորգ եկեղեցին, և այդ շրջաններն է, որ ենթակա եղան այս ահաբեգիչներու վայրակության, այդ շրջանները մարդ չի փնագիր, և այդ սահմաններուն վրա են դագավին, ամբողջ մեծ շրջանին, և այնտեղ են է, որ
հրտիրները, հերասանները, ռումպերը կդեղան անցրևի մեզ, կդեղան մեր գլխուն, մեր հայրենակիցներու գլխուն, որոնք կճանան խաղաղ օրը ապրիլի և գամ իրենց բնական Աստծո բարգեված օրը սկսիլ արավոտմը և ենթակայեն անակնկալորեն այդ բոլոր վիճակին։ Ուրեմն այս պատկերը մեր հայրենակիցները ավելի լավ հուսամ կհասկանան, որպեսի չի թվի իրենց թե մենք մեր այսօրվա ամենօրյա ռուտինին հետ, մեր բնական կյանքին մեջ թե դեղեցությունները մեզի չեն հասնիր, և թե մենք կմոռանանք խորը մտածել, խոսքերուն, դողերուն մեջը գարտալ և քիչ ավելի երևակայել այն դեղի վիճակը։ Հուսամ ամեն անգամ, որ այս փորձը գնենք և այսօր սրբազանի ներկայությունը որոշ ցնցում մգլա, անգամ ես մեր ժողովրդին հասկնալու համար այս տակնաբը, որ շոշափելի է և ձևով մեր աչքերով կամ մեր ականջներով կարենանք շոշափել այդ վիճակը և ստայնը պատրաստվել և ստայնը Շատ բարի հարգելիներս, անցնենք կարճ դադարի, որպեսզի հետո կշարունակենք մեր զրույցը։ Հարգելիներս, շարունակում եմ զրույցս ուրեմն հարգելի հյուրերիս հետ, ուրեմն Արմաշ եպիսկոպոս Նալբանդյանի, որը Դամասկոսի ուրեմն թեմի առաջնորդն է, և Միացյալ Նահանգներում Սիրիահայության զորակցության Միացյալ Մարմնի ատենապետ Զավեն Խանջյանը։ Մենք զրուցում ենք Սիրիահայության տագնապի վերաբերյալ։ Բոլորդ հիշում եք Հայաստանի երկրաշարժը, բոլորդ հիշում եք Արցախյան ազդագրական պայքարը, Սիրիահայությունը այն առաջին համայնքները, որ ձեռք մեկնեց հայությանը, թե Արցախում, թե Հայաստանի երկրաշարժին։ Սիրիահայությունը այն առաջին համայնքները, որը որ ամենաառաջինն էր ոտքի կանգնել և յուրաքանչյուր նոր ստեղծված համայնքները, որ գոյություն ունեն աշխարհում, առաջինը ուղարկեց գիր գրականություն, առաջինը ուղարկեց հոգևորականներ, որպեսզի համայնքը ձևավորվի և համայնքը կայանա։ Եվ այսօր Սիրիահայությունը ունի խնդիր, Սիրիահայությունը այսօր ունի ուրեմն տագնապ, Սիրիահայությունը այսօր ուրեմն կարիք ունի ձեր բոլորիդ օգնության։ Եվ մենք բոլորս միասին այնքան էլ մի խոսքով ասաց անտարբեր ենք։ Ուզում եմ նույնպես անցնել հարցիս սկզբին, այսօր գոյություն ունի ուրեմն ձեր կառույցը, և կառույցը մինչ օրս ինչ է կարողացել անի։ Չէ որ կառույցը ուրեմն բաղկացած է տարբեր կուսակցություններից և միություններից և անհատականություններից։ Եվ բոլորս հիշում ենք, որ երկու տարի առաջ, երբ հայկական թելեթոնն էր, դրամհավաքն էր, եկանք մի ընդհանուր հայտարարի, այսպես ասած, որ պետք է այդ դրամը փոխանցվեր դեպի Սիրիա։ Եվ չգիտեմ, հայաստանյան իշխանությունների կամ այլ կառույցների միջամտությամբ որոշակի տոկոսներ որոշվեց, որ պետք է ուղարկվի։ Դրա մասին և դրանից հետո ինչպիսի օգնություններ կան, այսինքն որ մեր կազմակերպություններ են ավելի ակտիվ այդ գործում կամ ավելի պասիվ այդ գործում։ Խնդրում այսօր լուսաբանենք և իրոք մեխը դրենք այն վերքին, որին որ պետք է դրվի այսօր։ Մեր մարմինը ուրեմն ներգաղթական մարմին մն է, մեր քաղաքի գարույցներու, մեծ գարույցներու մասնակցությամբ, մեր եկեղեցիները, գուսակցությունները և բարեկորձական գազմագերբությունները, հոմը, բարեկորձականը, հայ բարեկորձական թարմությունը և հայավետարանական, արդարանչական եկեղեցին։ Ուրեմն երկու տարի չեղավ, մեր ուգես տարի եղավ մեր գազմվիլը, այս և մեր այս գրնամսել 18 ամսվա ընթացքին զանազան միջոցառումներով, երկահանդեսներով, հանդիպումներով, դուներու մեջ եղած հավակույտներով, ճաշարաններում մեջ եղած հավակույտներով, ուրախ և դխուր արիտներով եղած հանքանակություններով, այս գամավոր խմպակը, խմպակը, որ լրիվ գամավոր գերվով աշխատանքի լծված է, և ոչ մեկ այսպես կոչված overhead ծախս ունինք մենք, կարողացանք 700,000 դոլարի գումարը մինչև այսօր ուղարկել Սուրիահայության շտաբ օգնության Միացյալ Մարմնին, Արևմտյան Միացյալ Նահանգներին։ Բայց մի քանի օր առաջ ծերնարգ մգար, որ սրբազանը զեկույց տվավ,
առաջնորդարանի մեջ, այդ ցերնարի օրը մենք սկիզբը քանի մի վարգյան պատկերները տեսինք գործանումին և քանդումին Սուրիո մեջ, որ բադահած է։ Եվ ես մտափերեցի այդ գարկմը գարույցները, որ գտեսնեի և գտիդեի և անոնց ներգավիճակը։ Եվ մտքիս մեջ կեզրագացնեի, որ այս մեկ շենքը և հազարավոր այսպիսի շենքեր կան, այսպիսի գարույցներ կան, կան տված, հազարավոր երկրի մեջ, մեկ շենք այդպիսի շենքը 700,000 դոլարի կգարոդի արդեն վերագարուցվելու համար և գամանոր գարուցվելու համար։ Այսինքն մեր ըրածը թեև ազնիվ է, թեև բնականաբար բարդավորություն է, բայց ընդհանրապես ոչինչ է, պետքին և այնտեղ եղած կատարված համեմատած վիճակին հետ։ Ուրեմն նաև մեր այն խորհուրդները, որ ունեցած էինք, թե եթե այս վերջին երկու դարիներու ընթացքին Հայաստան համագական հիմնադրամը իր դարեկան հատկացումները, թելետոնի հատկացումները, գուցե բոլորը մեկ անգամ կամ գեսը որևէ մեկ դոգոսով Սուրիայության ի նպաստ ըլլար, արդեն մեծ գումար մը գլլար, որպեսի անոնց ցավերը մենք ավելի արագ կերպով մեղմացնեինք, որպեսի այս հանգրվանը անցնին, որովհետև արդեն ըրազնիս ինչ է, ըրազնիս և նպատակնիս բոլոր այս քաոսի քոյաբայքարին սադարել է, որպեսի գարենան ողջ դուրս գալ այս տակնաբեն, այս մղձավանջեն, մինչև որ այս քոր շամբերը հեռանան Սուրիո երկնագամարեն։ Եթե մենք անոնց մեջ հաջողինք, արդեն առաջին հերթին, առաջին հանգրվանը հաջողած կլանք։ Բայց չպատահեցավ, որովհետև հիմնադրամի օգտագործական խորհուրդը 2 տարիներուն, 12 և 13 տարիներուն, մայիսին Երևանի մեջ իր գումարաջովներուն ընթացքին ոչ մեկ հատկացում հրավ Սուրիայության, ոչ մեկ։ Սակայն երբ տելետոնը մոտեցավ, այստեղ Արեմդյան շրջանի, Արեմդյան միացյալ նահանգներու Հայաստան համագական հիմնադրամի մարմինը որոշեց այդ 10-100 հատկացնել Սուրիայության, և նաև արի տվավ, որ մարդիկ, ազնիվ մարդիկ, հայ մարդը, եթե ուզե 100-100 իր նվերը հատկացնել Սուրիայության, այդ 100-100-ը պիտի հատկացեր Սուրիայության։ Պատահեցավ, ամփոխեցավ, վերջացավ, և ես ներկայացած եմ մեկեն ավելի Հայաստան համագական հիմնադրամի ժողովներուն ընթացքին, ուր այդ գումարները հստակացած են։ Բայց ցավոք սրդի պետք է ասեմ, որ մինչև այսօր որևէ մեկ հաստատում չունինք Սուրիայության շտաբօգնության միացյալ մարմնի գողմանը, որ այդ գումարները Սուրիա հասած են։ Այսքան, այսքից ավելի չեմ գնարսել, միակ մախտանքս այն է, այսօր 2014 է, այս մախտանքը և կամ այս պահանջը, խնդրանքը, պապակը, հավակապար գրնանքնել, որ 2014-ի հերթական Հայաստան համագական հիմնադրամի հոգապարձական խորհրդի ժողովին Երևանի մեջ մայիսին, հավանաբար մայիսին, հոն հոգապարձական խորհուրդը որոշե, որ 2014-ի նպաստը ամփոխչությամբ գուցե կամ պատկարելի դոգոսով Սուրիայության հատկացվի։ Այս պահանջն է, որ բոլորս հավաքապար պետք է հետապնդենք, որովհետև այս քաոտին վիճակը մեր երևակայության են, մենք որ քիդագից ենք, մեր երևակայության են շատ ավելի վեր է, այլ անոնք որ դեղիակ չեն, տշպախտապար դժվար է պատկերացնել իրենց համար։ Պարոն Խանջյան, շատ տխուր լուր հրապարակեցիք, վստահ եմ, որ այս հաղորդումը կդիտեն նաև այդ հիմնադրամի աշխատակազմը, կլսի նաև մեր համայքը, որ այն խոստումները, որ տվեցին, չիրականացրեցին, և այդ գումարը ժողովուրդը, հայությունը հատկացրել է Սուրիայությանը, և այդ գումարը պետք է հասնի Սուրիայությանը, թե չէ ոչ մեծ խնդիրներ կունենան հատկապես այստեղ հաջորդ, ուրեմն հիմնադրամների ընթացքում ժողովրդի հետ։ Սրբազան, գիտեմ, որ ամբողջ աշխարհից քիչ թե շատ օգնություններ գալիս են, ձեռք մեկնում են մեր հայությունը, Սուրիայությանը, ինչպես այդ գումարները բաշխվում այնտեղ, ինչպես այդ օգնությունները բաշխվում այնտեղ, ինչպիսի կարուստեն են ձևավորվել, Վալենթիր կամ, որտև շատ
ճգնաժամային վիճակի այնտեղ, ավելի փանիկային վիճակի այնտեղ, բայց եւ այնպես արդեն Բեյրութի քաղաքացիական պատերազմը կամ այլ պատերազմներ կարծես թե մեր հայրենիքն արդեն այդ ունի այդ պրակտիկա կամ այդ սովորությունները, որ ինչպես կազմակերպել, ինչպես է կարողանում կազմակերպել։ Անշուշտ բացառջը, որ այս բացառությունեն առաջ նախ շնորհակալական խոսքը ծեր մեր բոլոր սփյուռքյան համասփյուռքյան գառույցներուն եւ ահա այս բադի հարիթեն օգտվելով նաեւ Ամերիկայի արեմդյան գոմի Սուրյայության զորակցության միացյալ մամին իր դարած բոլոր աշխատանքներուն եւ զորակցության բարոյական աճակցության բայց նաեւ նյութական այս միացյալ մամնին թարգման ունենք մենք Սուրյո մեջ եւ մեր մամինը այնտեղ հիմնված է հունիս 2012-ին այս մարմինը մենք կոչած ենք Սուրյահայ շտաբ օգնության եւ վերագանգումի մարմին այս մարմնի վարչությունը կազմված է 9 անդամներ է Սուրյական մեր պայմաններով համեմատ բոլոր համայնքապետերը այսինքն Դամասկոսի առաջնորդը ես Հալեբի առաջնորդը Շահան arczepiskopos Սարգսյանը Հայ Գաթողիկե առաջնորդը Հալեբի Քերաբայձար Պետրոս Միրյատյան եւ հայ ավերանական նեգեղեցվո վերաբադվելին Հարություն Սելիմյան։ Նաեւ գանթամակցին այս միության, այս մարմնին մեր ավանդական 3 կուսակցությունները եւ հավելյալ բարեսիրական միությունները մեր հանցինս հայ բարեկորձական ընտանիքի միության եւ Սուրյո օգնության խաչին։ Այս մարմինը շուտով ստեղծեց իր ցուստը մարմինները 4 մարմիններ Հալեբի մեջ, Դամասկոսի մեջ, Կամիշտի շրջանը, որը գտնվի Սուրյո հյուսիս արևելյան բաժինը եւ Ձովափի շրջանը Լատակիո կամ Ձովափնյա շրջանը։ Այս մարմինը որդեգրեց 1 սնդուկ եւ 1 ցավի նշանապանը կամ սկզբունքը։ Այն բոլոր օգնությունները, որոնք կհավաքվին եւ մանավանդ Ամերիկայեն, այս բոլոր օգնությունները մեր նվիրապետական 2 աթոռներուն, այսինքն ամենայն հայոց կաթողիկոսության Մայրոթոր Սուրբ Էջմիածնի եւ կամ Մեծիդան Անգլիկյան կաթողիկոսության Անտիլիասի միջոցով այս գումարներուն այս հանգանակությունները կհավաքվին այնտեղ եւ այդ օղակով կհասնի Սուրյահայ շտաբ օգնության մարմնին։ Մենք շրջանն կամ սկսնական շրջանին դեռ դակնաբը ցավ այդքան մեծ չէր, որտեղ դոգոսային հարաբերության փաշխումը նկատի առնելով այն վայրերը, որտեղ որ հայահոծ են կամ ավելի քիչ հայ են, այս ձևով որտեղ սակայն դժբախտ հապարծավ այնպես եղավ, խորացավ, որ փոխեցինք եւ որտեղ ուրեմն ըստ կարիքի փաշխման սկզբունքը եւ անշուշտ հիմնական արյուծի կամ իշխանական բաժինը դժբախտաբար եղավ Հալեբին, որովհետեւ այնտեղ մեր ժողովուրդը ավելի հայահոծ է եւ այնտեղ ավելի մեծ է ցավը մեր։ Բայց բոլոր օգնությունները ըստ կարիքի եւ ըստ պահանջի կփաշխվին այս բոլոր շրջանները։ Ուրեմն ամեն մեկ դեղական մարմին Դամասկոսի կամ Ձովափի բարդագանություն ունի նախնական 3 ամսվա ծրագիրը ներկայացնելու եւ այնտեղ նշելու թե ինքը ինչ կարիքներ ունի եւ այս վերին մարմինը Սուրյո շտաբ օգնության մարմինը այդ ծրագրերուն ընդառաջելով հիմնական իր նվիրատվությունները կամ հատկացումները գնե։ Մենք սկսում ենք որտեգրած ենք կատարել դարբեր բնակավարներուն։ Անոնք են ուրեմն գենցաղային, այսինքն ամսական թրությամբ կամ 2 ամսվա թրությամբ նայած բարակային առած բահանջի սնունդ բաժնել ժողովրդին եւ որոշ քանի անգամներ նաեւ նյութական օգնություն, որովհետեւ ընտանիքներ գարիք ունին վարելանյութի, դանվարձքի եւ այլն եւ այլն։ Ունենք առողջապահական բնակավարի ծառայություն, ծրագիր, որը ուրեմն այն մեր հայրենիները, որոնք այս կամ այն ձևով վնասված են կամ վիրավորված են, բայթում է կամ ահապեկչութեն է, անոնց բժշկական օգնության հասնելու եւ կամ անոնք իրենց աշխատանքը գործընծնելով օրվա իրենց վաստակը գործընծնելով ուրեմն հայտնվի նեղ վիճակի։ Նաեւ ունենք ապահովական, այսինքն այն ընտանիքները, որոնք զրկվեցան իրենց բնակարաններին եւ հայտնվեցան նեղ վիճակի մեջ, անոնց օգնության հասնելը ապահովական իմաստով, ինչպես օրինակ Հալեբի այդ նոր քյուղ կամ Միդան թաղամասի հայությունը, որ
ուղագի ջագադի այդ գարմիր քիծը դարձավ իրենց բնակած վայրերը, ավելի հայահոտ շրջաններ բերելը, նաև Վրակկայի եւ կամ Հոմսի ժողովուրդը, որտեղ իսկապես այդ քաղաքները հրոջարակ դարձան եւ իրենց ստիպված եղան տեղափոխվել ուրիշ շրջաններ, այսպեսի ապահովական ծրագրեր գիրականացնենք, եւ չորրորդը ուրեմն գրթական բնակավարին մեջ այդ սկզբունքը սադար կանգնին մեր բոլոր հայկական վարժարաններուն եւ դպրոցներուն, եւ բարձրապես օրինակ տալու համար գրնամ ասել, որ 2012-2013 ուսումնական դարվա համար այս շտաբ օգնության մարմինը որդեգրեց հետեւյալ սկզբունքը անշուշտ ըստ իր կարողության օգնության հասնել հայկական վարժարաններուն ամեն մեկ աշակերտի, հայ աշակերտի 135%-ի գրթաթոշակի ծախսը իր վրա վերցնելով։ Եվ այս ձևով մենք Սուրյո մեջ գրցանք օգնել 38-ի հասնող հայկական վարժարաններուն եւ մոտավորապես 6500 հայ աշակերտներու, եւ այս ընդհանուր բոլոր գումարը գազմեց մոտավորապես 500,000 ամերիկյան դոլար։ Ուրեմն գտեսնեք, թե այս օգնությունները ինչպես իր հասցեին կհասնին, բայց բավական մանրամասնորեն քննելով, զննելով, որովհետև մեր գարելությունները համեստ են եւ մանավանդ մեր մտահոգությունները շատ են, այսինքն հաջորդ օրը քալ շաբաթ, քալ ամիս, ինչ դժվարություն արժե պիտի գնանք, նաեւ այդ պատրաստության սկզբաստության մեջ պետք է մնանք։ Եվ ես շնորհակալ եմ, ինչպես որ դուք ասիք, այս բոլոր օգնության, որը կգադարվի, եւ գուցե ինձ չին արա այս ասելը, բայց թույլ տվեք ասել, որ ամենդեղ սպյուքի մեր ժողովրդին հանգանակությունը, որ մենք ստացանք, եւ ընդհանուր գումարը, որ ստացած ենք հոկտեմբեր ամսվա դվյալներով, ստացած ենք 2% միջոցով կամ խողովակով 1,700,000 դոլարի հասնող օժանդակություն դարբեր գարույցները, դարբեր հայկական ուրեմն գազմագերությունները, եկեղեցիները, թեմերը։ Ես վստահ եմ, անշուշտ շնորհակալությամբ եւ երախտագիտությամբ, բայց վստահ եմ, որ մեր ժողովրդի ներուժը այս չէ, այլ ավելին է։ Գրգին գսեմ, իսկապես շնորհակալ ենք այն, ինչ որ գադարեցիք եւ գադարեք, եւ ամեն մեկ հայորդի պետք է հետեւի այս օժանդակության, որովհետեւ գադարվածը միան մարդկային, մարդասիրական օժանդակությունը չէ, այլ հայուն ֆիզիկական պահպանության հարցն է, հայ քաղաքին ֆիզիկական պահպանության հարցն է, մեր միջին արևելքի մեջ, Սուրյո մեջ, այդ կարևոր համանքի մեջ հայու ներգայության հարցն է, եւ ի վերջո Սուրյան այն քաղաքն է, որ այնտեղ գաբրի ցեղասպանությունն մազաբուրց եւ վերաբրող 3-րդ եւ 4-րդ ցերունդի հայորդիներ, ուրեմն իրենք այնտեղ աժանավայել ապրելու եւ իրենց առօրյան գերդելու իրավունք ունին։ Ուրեմն ամեն մեկ օժանդակություն, որ կգադարվի, պիտի խնդրեմ ըսվի, որ միան մարդասիրական չէ, նաեւ մարդասիրական, բայց նաեւ այդ հայաբախտանում է, այդ հայագերդում է, այդ սպյուրքի պատմությունը ապահովելն է, այդ Հայաստանի օժանդակությունն է, այդ Հայաստանի զորակցությունն է իր սպյուրքյան բոլոր ուրեմն կարողություններով։ Այնպես որ ըստ իս ամեն մեկ հայու բարդականություն է, ես կխոսիմ սա ոչ թե հայրենասիրությունն, այլ նաև այն ցավին, որ մենք գաբրինք եւ ականատեսը գրանք մեր ժողովրդին։ Շատ բարեհարգելի ես, ասենք եւս մեկ անգամ կարդատարի, որը սկսենք շարունակենք դատար եթերում։ Արգեններ շնորհակում եմ զրուցս, հիշեցնեմ, ովքեր որ նոր միացան, այսօրվա մեր հիմնական նյութն է սյուրահայության ուրեմն Պագնապը։ Հարգարժան Սրբազան, ցավում եմ, որ այդպես իրականությունը, ցավում եմ, որ մեր միացյալ նահանգների հատկապես համայնքը ունի ավելի կարողություններ, իր կարողությունների երևի թե մի քանի տոկոսն էլ չի օգտագործում։ Վստահ ենք, որ այս եւ նմանատիպ ուրեմն եթերներից հետո կամ մեր հայկական մեդիայի մամուլի շնորհիվ, մեր հասարակական քաղաքական գործիչների հորդորների շնորհիվ այս սառույցը կհալի։ Մեզ եւ մեր հանրության հետաքրքիր այսօր ծեր միացյալ նահանգներ գտնվելու Արաքելությունը, ինչ Արաքելության մեկ այստեղ։ Թույլ տվեք նորեն շնորհակալություն ասել այն հաղորդումին, որ դուք կվարեք, բարձրապես այն գարելությունը մեզ վարքելով, որ մեր թարգման հանդիսանակ այն ժողովրդին,
մեր ժողովրդին մեր ցայնը եւ մեր ցավը հասցնելու իրենց, որպեսզի քիդակցին եւ իրենց ներուժին քիդագից լան եւ սադար կանգնին Սուրիայության օժանդակության։ Սուրիայեն մենք եկած ենք Ուաշինգտոն, Միացյալ Նահանգներու Ամերիկայի մայրաքաղաք, 5 հոգինոց պատվիրակություն մնե, 3 սրբազաններ եւ 2 պատվելիներ։ Այնտեղ մենք հանդիպումներ ունեցանք դափեր մագարտագի պատասխանատու եւ pedagogan այրերուն հետ, կոնգրեսականներու եւ սենատորներու եւ երեսփոխան քաղաքական գործիչներու հետ, ուրեմն արդաքին նախարարության մերցավոր արևելքի քրասենյակի պատասխանատուին հետ եւ նաեւ այլ եկեղեցական եւ այլ մարդասիրական փարիսիրական հաստատություններուն հետ։ Մեր նպատակը մեկն էր՝ մեր ցայնը բարձրացնել այն ցավին, որ Սուրիո մեջ քրիստոնեությունը գաբրի։ Վստահ եմ դուրերեն կդեղեկանաք, թե ինչպես այս ծայրահեղական մոլերանտ իսլամիստական զինյալները արդեն կսկսին իրենց ավերը կորձել քրիստոնեական քյուղերուն, շրջաներուն եւ թաղամասերուն մեջ։ Մեր նպատակը այս իրենց փոխանցելն էր եւ վստահ եմ, որ մենք կրցանք եւ հաջողեցանք այդպիսի շարժումը ստեղծել եւ իրենց քաղաքապարները ավելի փափկեցնել, որպեսի ամերիկան իր քաղաքականությունը մշակելու ժամանակ նկատի անել նաև քրիստոնեության ներկայությունը Սուրիո մեջ։ Նաև այնտեղ ցայն բարձրացինք արևանքյալ եպիսկոպոսներուն, երկու եպիսկոպոսներուն Հալեբի, արևանքյալ մայրաբետներուն, քահանաներուն եւ քրիստոնյաներուն, նաև այն մեծ խնդիրին, այն մեծ ցավին, որ սրբավայրեր եւ եկեղեցիներ գերթերագոծվին եւ գրմփագոծվին։ Եվ բանջեցինք, որբեսի մարտահրավերական օգնություն գտնելու ժամանակ նկատի առնվին նաև քրիստոնեական կառույցներ։ Եվ մարտահրավերական օգնությունը չլա միայն Թրացի երկրներու մեջ քաղաքտականյալ այդ կամփերուն, Թուրքիա, Հորդանան, Լիբան, այլ նաև Սուրիո մեջ մենք կար ունենք ներքին քաղաքտականներ։ Եվ ասոր գողքին նաև ամերիկյան իշխանության հաղորդելու, որ եթե պայքար մգա ժողովրդավարության եւ ազատության, այդ պայքարը պետք չէ լա ճաշնակցությամբ կամ համակորձակցությամբ Սաուդական Արաբիայի, Քաթարի եւ Թուրքիո նման պետություններով, որոնք բացարձակապես կաղապար չունին, բացարձակապես թեմ են ազատամդության, ազատության եւ ժողովրդավարության։ Եւ ասոր գողքին նաեւ ես անցամ ավելի շեշտտրի Թուրքիո այդ միջամդության եւ Թուրքիո այս պայքարին, այս հագամարության մեջ ուղղվածության, որով նաև վնասի կամ վտանգի կգտնան ենթարկվել հայկական մեր գարուցները եւ համայնքները։ Մեր այցելության նպատակը այս էր, եւ այս այցելության հանդիպումներու ժամանակ հերցանք այս փոխանցել։ Ձրակիրը այն է, որ նաև այցելենք հարաճիգային եվրոպական մի քանի երկրներ, ինչպես Անգլիա, Ֆրանսիա, որոնք Սուրիո հագամարության լուծման մեջ գլխավոր եւ որոշիչ թեր ունին։ Ասրբազան Հայաստանի Հանրապետության իշխանությունները կամ այսօրվա կառավարությունը կարողանում է կամ կարողացավ միջազգային իր հարավան երկրներին ինչ որ մի ձեւով հորդորել, որ մենք այնտեղ ունենք գաղութ, համայնք, որ ինչ որ մի վերաբերմունքի արժանանար։ Այո, անշուշտ, անշուշտ։ Ուրեմն Սուրիո մեջ, Դամասկոսի մեջ, մայրաքաղաքի մեջ շատ տեսփանադուներ եւ թիվանագիտական ներկայացուներ փակվեցան, եւ Հայաստանի Հանրապետության հստակ կառավարության հստակ որոշում կա, թե Հայաստանի տեսփանությունը Սուրիո մեջ, Դամասկոսի մեջ, գլխավոր հպատակությունը Հալեբի մեջ պիտի փած մնա, անշուշտ միմյան սադար կանգնելու այնտեղի մեր ժողովրդին։ Երկրորդ, մագի եւ միջազգային վեհաժողովներու դարբեր թեմերեն ամեն մեկ երկիր իր քաղաքական տեսակետը ներկայացնելու ժամանակ կխոսի Սուրիո հագամարտության մասին, եւ միան Հայաստանի Հանրապետությունն էր, որ արդաքին նախարարի ուրեմն միջոցով խոսեցավ նաեւ Սուրիահայության խնդիրներուն եւ Սուրիահայության վտանգին մասին բարձր թեմերեն։ Այսպիսի ուրեմն քաղաքական մագարտագի, թիվանագիտական մագարտագի ուրեմն օժանդակություն կգտարվի։ Երկրորդ, Հայաստանի քաղաքացիություն ստանալու բավական թյուրություն ուրեմն գստեղծվի Հայաստանի կառավարության կողմէ, եւ անշուշտ, ինչպես գիտեք, Հայաստանի մեջ Աբաստան կդած Սուրիա հայրունալ բավական թյուրություններ եւ օժանդակություն կգտարվի։
Շնորհակալություն պարոն Խանջյան, իբրև եզրափակիչ այսօրվա մեր եթերի, ինչ կուզենայի քղել Միացյալ Նահանգների, հատկապես Արեմեցյան շրջանին։ Ես ուզեմ այստեղ հետաքրական երևույթը բարձել և հրաբարագավ մեր ժողովրդին առջև շնորհակալություն և երախտագիտական խոսք ուղղել անհադիմը, որ գտնվի Կալիֆոռնիա Փանդի խուցերեն մեգուն մեջ։ Մենք ասկեմ մի քանի շաբաթ առաջ կամ մի քանի օր առաջ ստացանք չեքը անհադեմը, որ Կալիֆոռնիա հայ քաութին շատ ծանոթ անունն է, Համպիկ Սասունյանեն, որ իր Փանդի խուցեն կդած էր սարֆի հասցեն և մեզի համեստ նվեր մղրգած էր, որովհետև ինք այդ բադերուն մեջ իսկ գաբրի և գդակնաբի Սուրիա Հայությության այսօրվա վիճակով։ Մենք, որ բոլորս այսպես գոչված ազատության մեջ գաբրինք, մենք, որ մեր ամենօրյա արևը գվայլենք և փագը գվայլենք և ճանապարհները գվայլենք, մենք ինչպես չփշակաղվինք այսպիսի երևույթով։ Եթե մենք կարող չենք, այսինքն Միացյալ Մարմինը կարող չէ հասնել բոլորիդ իրենց այս գամավոր աշխատանքով, գասկա չգա, որ ցեզ մեն ամեն մեկը գրնա հասնել Սուրիա Հայության օժանդակության Միացյալ Մարմնին։ Դուք հաջախեցեք կամ թուրը զարգեք ձեր մոտ գտնվող ագումբին, ձեր մոտ գտնվող եկեղեցին, ձեր մոտ գտնվող ուսակցության, ձեր մոտ գտնվող ասկային որևէ մի կարույցի և այնտեղ ձեր լուման, ձեր նպաստը բերել Սուրիա Հայության անպայմանորեն այն մեզի կհասնի։ Այստեղ պետք է գիտակցել, որ մենք մեր ասկային դան մեջ գրակում ունենք, մեր ասկային դան մեջ սենյակներն մեկը, որ Սուրիա Հայ մայր քաութն է, այդ շտեմարանը ասենք գայրի այսօր, հրդեհ գա այնտեղ, և այդ հրդեհը մենք միասնապար պետք է աշխատենք մարելու, որովհետև եթե այդ հրդեհը չմարենք, մենք չենք կրնար ճաշարանը նորոգել, ննչասենյակները բարեզարդել, խոհանոցը մեծնել, ուրիշ որևէ մեկ ձեռնարկություն, ուրիշ որևէ մեկ աշխատանք այդ մեծ դան մեջ անիմաստ է, որովհետև եթե այդ գրագը չմարի, ամբողջ դունը հրոջարակ կդառնա և հրդեհի գուլգերտա։ Այնպես որ եկեք այսօր սկաստանանք, լսելով վկայությունը Արմաշ Սրբազանին, զգալով այս տակնաբի ահրելիությունը, շարունակենք դևապար մեր նեցուգը, մեր լուման, մեր նվերը տալու Սուրիա Հայության։ Շնորհակալություն հարգելիներս այսօրվա ձեր ներկայության համար եւս մեկ անգամ։ Սիրի դերուստատուներ, կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն կայանից նույն ժամով։ Խոստանում եմ, որ հաջորդ մեր ծրագրին ուրեմն հյուր հրավիրել Արեմեցյան շրջանի Միացյալ Նահանգների հայ դատի ատենապետուհուն, որպեսի ավելի հստակորեն հասկանանք, թե ինչ է կատարվում հատկապես Սուրիայի խնդիրը ամերիկյան քաղաքական դաշտում, որովհետև այս հարցը հայ դատի հանձնախմբի ակնոցի կամ խոշորացուցի տակ է գտնվում։ Մնացեք բարյավ։